49 զոհ։ Կեսօրին ազգային ժողովի ամբիոնից այս թիվն է ներկայացնում վարչապետը։ Տվյալները վերջնական չեն։ Ադրբեջանը հարձակվել է 4 ուղություններով, հետագայում նոր ուղություններ են ավելացել։ Ելույթի պահին կրակոցների ինտենսիվությունը նվազել էր, լարվածությունը պահպանվում էր։ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, Ռուսաստանին՝ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե այդ գործողությունները եղել են պատասխան ինչ որ հայկական կողմից, հայաստանի կողմից սադրանքների, բայց պիտի միանշանակ արձանագրենք, որ այդ տեղեկատվությունը բացարձակապես կեղծ է և սուտ է և ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը։ Փաշինյանը ներկայացնում է Բաքվի նոր հարձակման համատեքստը։ Ադրբեջանը հրաժարվում է բանակցել խաղաղության պայմանագրի շուրջ ոչ միայն իր, այլ նաև հայկական կողմի սկզբունքների հիման վրա, որոնցում ամրագրված էր երակողմ համաձայնագրերի սկզբունքների պահպանումը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության և դրանից բխող կարգավիճակի հարցը։ Ըստ էության, Ադրբեջանի դիրքորոշումը, որը արտահայտվում է կամ արտահայտվել է բանակցային գործընթացում, հետևյալն է, որ նրանք ասել են, որ չեն ուզում Հայաստանի հետ քննարկել Ղարաբաղի հարցը, որովհետև իրենց դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղի հարցը լուծված է կամ առնվազն դա Ադրբեջանի ներքին հարցն է, ներքին խնդիրն է, և իրենք չեն ուզում այդ հարցը քննարկել Հայաստանի Հանրապետության հետ։ Խաղաղության պայմանագրի իր տեսլականում Բաքուն առաջարկում էր փոխադարձ ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը։ Հայաստանն ասել էր, սա իր համար անընդունելի չէ։ Հիմա ըստ Փաշինյանի պարզաբանելու հարցեր կան։ Օրինակ, Ադրբեջանը Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով նկատի ունի նաև այն տարածքները, որոնք 2021 թվականի մայիսից կամ Արցախյան առաջին պատերազմից հետո օկուպացված են։ Այս հարցերը Բաքվի կողմից միանշանակ արձագանք չունեն։ Բնականաբար Ադրբեջանը ակնկալում է, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղը ճանաչի որպես Ադրբեջանի մաս, ինչը տրամաբանորեն բխում է իրենց քիչ առաջ իմ հիշատակած ընդգծումից, այսինքն իրենց դիրքորոշման ձևակերպումից։ Այս հարցերում համաձայնության գալուց հետո Ադրբեջանն այլևս չի հավակնի Հայաստանի սուվերեն տարածքներին։ Քաղաքական դիրքորոշումներ արտահայտելիս Բաքուն պնդում է, թե տարածքային պահանջներ չունի, բայց երբ խոսք է գնում դեմարկացիայի և դելիմիտացիայի մասին, ի ցույց է դնում իր ախորժակը։ Մեծ հաշվով պիտի արձանագրենք նաև, որ երբ որ նման բովանդակությամբ հարցազրույցներ կամ հայտարարություններ են հնչում, նրանք երբեմն սկսում են Նռնաձորից, շարունակում են Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով և ավարտում են Հայաստանի մայրաքաղաք Երևանը։ Ես ուզում եմ ընդգծել, որ եթե սրանք լինեին պարզապես հարցազրույցներ և հայտարարություններ, կարելի էր դրան նույնիսկ չանդրադառնալ, բայց բոլոր փաստերը, այդ թվում դիվանագիտական փաստերը, այդ թվում բանակցային փաստերը վկայում են, որ սա հետևողական քաղաքականություն է Ադրբեջանի կողմից։ Կոմունիկացիաների բացման հարցում ևս կոմպրոմիս չկա, չնայած երակողմ փաստաթղթերի բովանդակությանը, Բաքուն շարունակում է պահանջել Զանգեզուրի միջանցքը։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել, բայց մենք ընդունում ենք և նույնիսկ շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության տարածքով նաև ճանապարհների բացմանը և ապաշրջափակմանը այն տրամաբանությամբ, որ այդ ճանապարհներից կարող են օգտվել տարածաշրջանի բոլոր երկրներ, այդ թվում Հայաստանը, այդ թվում Ադրբեջանը։ Հայկական կողմը շարունակում է պնդել, որ նոյեմբերի 9-ի երակողմ փաստաթղթով է ամրագրված Լեռնային Ղարաբաղ միավորը, այն պարփակված է շփման գծով, ռուս խաղաղապահներն ապահովում են շփման գծի ու հարակից տարածքների կայունությունը, կա նաև Լաչինի միջանցք, որն ապահովում է Հայաստանի ու Արցախի կապը։ Ադրբեջանը փորձում է, այսպես ասած, շրջանառությունից և հանել
եւ եթե կարելի այսպես ասել, արխիվային նշանակություն տալ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությանը եւ այս սադրանքների կոնտեքստում նաեւ այս մղումը եւ նպատակն է երևում։ Փաշինյանի պնդմամբ Հաղաղության Հայաստանի օրակարգն Ադրբեջանի կողմից տորպեդահարվում է։ Երկու երկրների պատկերացումները Հաղաղության տեսլականի շուրջ խիստ տարբեր են։ Ըստ վարչապետի, հնարավոր բոլոր միջոցներով պետք է պահպանել երկրի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը, ձգտելով հասնել Հաղաղության։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։